Որտեղ ենք։ Բարև եղբայր։ Բարև ձեզ պարոն Պետրոսյան։ Բարև եղբայր։ Ստեղ ենք սուրճ խմում, մենք մի հատ սուրճ խմենք։ Ահա, բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ։ Արագ պատրաստվող սուրճ, ստեղ կնստեմ։ Չէ, լավ, ուրա, որտեղ եք պահել։ Բայց մի րոպե, ես ինչ են գցել, ես ինչ են։ Եթերում ենք, հատը եթերում սուրճ կարամ խմենք, ինչ կա, որ ինչ ունենք թաքցնելու մենք, եթերում սուրճ կխմենք։ Մարդիկ չեն խմում, թե չէ։ Մենք էլ ենք ժողովրդի Ուղ եթերում սուրճ միջև չենք խմել, չէ, բարև ձեզ եղբայր։ Ոնց են ձեր գործերը։ Շատ լավ է։ Այդ քո նկարած արեն, որ ես քնած եմ։ Ֆռունը։ Սա տարածաշրջանը գտնվում է մեր առողջապահության։ Այս ով են, այս Որտե paralel հանգիստ կմնաս։ Այո։ Ջելը գլեսնելը։ Շատ հատարողեր պիտի չքնես, կիրակել պիտի չքնես։ Ապրիլը պիտի չքնես։ այս ասեմ արդյունքը ֆանտաստիկ։ Ամեն չէ։ Շատ հետաքրքիր։ Պարոն Միրզոյան, հարցազրույցը որ բաց ենք թողել, հիմա անենք իրար հետ, հազիվ, խնդրեմ, ձեր տպավորություններ, չէ, բայց ինձ արա որ Միրզոյանը երև, արի, ճիշտ է, այ հիմա արդեն ոչ միայն մարտի 1-ի մարտի 1 ասում ենք արդեն, մարտի 1-ի քարոզարշավի արդյունքներով, այլև այսօրվա արդեն այսօր մեր եզրափակիչ հանգարում ենք, Գյումրիում ենք, ինչ տպավորություններ ունենք։ Վարչապետ, դե ակնհայտորեն ջերմագույն ընդունելության ենք արժանանում քաղաքացիների կողմից։ Առանձին դե ճիշտ է կենտրոնանում են ձեզ հետ ուրիշ հարցեր բան, բայց մենք հնարավորություն ենք ունենում մի փոքր այդ բանից ենք կենտրոնացումից շփվել խոսել։ Խնդրում եմ պատմեք, ես ասեմ, լավ, որ հետո ավտոբուսում էինք, եթերից դուրս եկա, Միրզոյանին հարցում եմ, ասում եմ, պարոն Միրզոյան, ասում եմ, բանի արտաքին քաղաքական հարցեր տալիս են, թե չէ, ինչ պատասխանեցիք, պարոն Միրզոյան, խնդրում եմ պատասխանեք։ Ասეთ մի քիչ եթերում գուցե անհամեստ չի, բայց ոչ թե արտաքին քաղաքականության, ոչ թե հարցեր են, այսօր գոնե հարցեր չեն տվել, բայց մի քանի քաղաքացի տարբեր բնակավայրերում մոտեցել են, ասել ուղղակի շնորհակալություն ենք հայտնում ձեզ իրականացրած աշխատանքի արտաքին քաղաքականության։ Սա ինձ մեծ գնահատանք, պարոն վարչապետ։ Բայց այստեղ ներկություն կա, պարոն Միրզոյան։ Միշտ չի որ տենց արվել։ Եկեք չմոռանանք հարգելի գործընկերներ, որ կար ժամանակ, որ մենք գալիս էինք, հիմա ով էր ասում, ուրախան ով էր գործընկերներից մեկը ասեց, ինչ լավ է, որ բանից են հարցեր տալիս։ Մանկապարտեզ, ճանապարհ եւ հա գործընկերներից մեկը չմոռանանք, ավտոբուսից իջնում էին, տարածաշրջանային, անվտանգային, միջազգային եւ այլն եւ այլն։ Հիմա ու շատ կարեւոր է, որ մարդիկ խաղաղությունը արձանագրել են եւ շնորհակալություն է հնչում խաղաղության համար եւ այդ խաղաղությունը վայելելուն ուղղված գործողություններ են աշտարակ։ Միանշանակ եւ ես իհարկե մինչև այժմ էլ մեն առաջի օրը չի որ մենք քաղաքացիների հետ ենք շփվում եւ այդ կապը մեր երբեք չի կտրվել, բայց մի անգամ էլ համոզվեցինք, որ Հայաստանի քաղաքացիները իսկապես աջակցում են խաղաղության օրակարգին, աջակցում են ոչ միայն բան վարչապետ, որ դրան այդ չի սահմանափակվել այդ թեմաներով բնականաբար շփվում, աջակցում են ժողովրդավարական բարեփոխումները, աջակցում են մեր եվրոպական միության հետ կապված հարաբերությունների խորացումը, ընդհանրապես արտաքին քաղաքականությունը ավելի լայն բան է, բայց իհարկե դուք իրավացի եք առաջին հերթին բառը, որը խտացնում ամենի, մարմնավորում ամեն խաղաղություն
Հետո բայց մյուս կողմից էլ հիմա ես այդ բանը նախկինում եմ զգացել 2018 թվականից մենք այդ թեմայով խոսացել ենք, որ ծրագրերի զուգընթաց նաև ես որոշակի լարվածություն եմ զգում, ինչի, որովհետև 1, 2, 3, 4, 10-ից 4 փողոցը սարքվել է, այն 6 փողոցը, որ պետք է այդ 6 փողոցում լարվածությունը մեծ է, որովհետև մարդիկ մտածում են, որ լավ էսա կընթացվի, էս էդ էր, 5 փողոցի տեղ կար կամ 4 փողոցի տեղ կար, մեր փողոցը դուրս մնաց, եւ դա հասկանալի լարվածություն է, բայց հիմքեր չկան այդ լարվածության համար։ Ձերն ասած սա ձեր ասած որ խնդրումը մի խնդրի լուծումը ստեղծում է նոր խնդիրներ, դա առաջ ոչ մի փողոց էլ չէր վերակնորոգվում, այդ լարվածությունը չկար։ Հիմա կա, բայց դա լավ բանի մասին է։ Այո, իհարկե, եւ այո, քաղաքացիները պետք է պահանջեն, որ այս փողոցն էլ ասֆալտապատվի, դպրոցն էլ սարքվի։ Բասմեն դու գնացել ես էլի։ Բան, Շվեյցարիա, չէ՞։ Լավ է գործել։ Գնում ենք առաջ։ Ուրախ եմ։ Ասում եմ, լույսը որ կա, լույսը նայելով չշեղվել, միայն առաջ։ Ուրախ եմ։ Էլ ինչ տպավորություններ ունեք կիսելու։ Դե նայեք, հիմա խոսեցինք խաղությունից, իհարկե արդիկ նաև շեշտում են եւ այդ առիթելու մասին, որ իհարկե մենք ցավում ենք մեր հարևանների հետ կատարվողի համար, քաղաքացիական զոհերի համար, որտեղ էլ որ լինի, բայց նաև դրանով հանդերձ կարևորում ենք այդ խաղաղությունը, որը կա, այսինքն ինձ այսօր մի քանի քաղաքացի մոտեցել է, այս ընտանիքս տեղափոխվում է մեծ երկրից Հայաստան, սա մի բանի ինդիկատոր է, չէ՞։ Մինուս 30,000 մինուս 40,000 մինուս 50,000 մինուս մեկ էլ մի տարի 8,600 պլյուս այդ ոնց Միայն քաղաքացիներ ոչ թե մարդիկ, միայն քաղաքացիներ, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ շարժի սարքություն բայց այդ ենք ասում ամենը 6 քանի ամիս 7 ամիս Պարզ Համիսյան, դուք ինչ Գործընկերներիս մտքերը պետք է շարունակեմ, իսկապես բնակության մոտ բազմաթիվ հարցեր, որոնք նախկինում հնչում էին, հիմա էլ չեն հնչում, որտեղ կամ դրանք կատարվել են, կամ ընթացքի մեջ են, եւ ենթակառուցվածքների մասով որոշակի անհամբերություն կա, որ ինչքան հնարավոր է շուտ արվեն, բայց մենք էլ լավ տեմպ ունենք եւ կարծում եմ արագ տեմպով գնում ենք այդ ուղղությամբ։ Ենթակառուցվածքները արագ այս բյուջեները, որ հատկացված են, կարգի կբերեն։ Ներողություն, ինձ գիտեք ինչը դուր եկա, որ մարդիկ հարցեր բարձրացրին, համայնքների մարդիկ ումել, բանում, մարալիկ ումել, հալինում էլ ոնց որ եւ ինչ բարձրացրին եւ միջ համայնքի ղեկավարը մոտեցավ մեկը ասեց մրցույթը եղել է հաղթող կա, մյուսը ասեց նախագիծը արված է, մրցույթ ենք հայտարարում, այսինքն իրականում չէ, իրական լուծումները ընթացքի մեջ են ու դա կարևոր է։ Տիկին Ղազարյան, դուք ինչ ունեք։ Այսօր նախորդ օրից տարբերվող ինչ որ Երևի թե ավելի շատ շփումներ եւ շեշտադրումներ մանկապարտեզների դպրոցների կառուցման մասով ամեն դեպքում ես աշակերտների հետ եմ հասցրի շփվել, հա, իրանք շատ գոհ էին թե դպրոցից, խոսում էին իհարկե ֆիզկուլտուրայի ուրեմն դահլիճի կարևորության մասին, բայց երեխաները ակնհայտորեն նոր միջավայրում են սովորում ու մանկապարտեզի հարցն էր, այսինքն այնքան հստակ պահանջը քաղաքացի, որ 3 կիլոմետր հեռավորության գտնվող նորակառույց մանկապարտեզ խնդիր է։ Չէ, բայց մենք պետք է մի բան արձանագրենք, էլի ես չգիտեմ իհարկե կհիշեմ տիկին նախարարի հետ այս հարցը քննարկեմ, բայց պետք է ստանդարտ լինի, այս մենք չենք կարող մանկապարտեզ կառուցենք այնպես, որ բոլորի տնից 100 մետրի վրա լինի։ Դա բացառված բան է։ Ինչ որ մեկի համար պետք է լինի 1 կիլոմետր, 2 կիլոմետր, 3 կիլո, դա բացառված բան է։ Այսինքն որ բոլոր մեր քաղաքացիները ասեն, ընենք կառուցեք, որ մեզնից 100 մետր լինի, 500 մետր լինի, դա հնարավոր չէ։ Եվ մանավանդ այսօրվա պայմաններում, որ ցավոք սրտի մենք տասնամյակներ ենք ծնելիության նվազման տասնամյակներ ենք ապրել
եւ մենք նաեւ պետքա այդ փաստը հաշվի։ Երբ որ երեխեքը կշատանան, կարևոր որ ոչ մի երեխա առանց մանկապարտեզի չի մնա։ Այսինքն մարդիկ որ ես հասկանում եմ դա, բայց պետք է հասկանանք որ դա հնարավոր չի։ Բայց մենք շատ ենք խոսել Մենք խոսել ենք մանկապարտեզների անհրաժեշտության մասին ոչ միայն երեխայի տեսանկյունից, այլ կանանց աշխատանքային զբաղվածության տեսանկյունից։ Եվ շատ լավ է, որ համայնքը այդ պահանջը դնում է, այսինքն նշանակում է, որ կանայք ուզում են վերադառնալ աշխատաշուկա եւ կանայք խնդիր են լուծում մանկապարտեզներով իրենց զբաղվածության խնդիրը եւ շատ ողջունելի է որ բոլոր համայնքներում փաստորեն մենք կարողանում ենք նաեւ խթանել կանանց ցանկությունը վերադառնալ աշխատանքին։ Իհարկե, Ես կարծում եմ, որ ցանկացած պարագայում երկրում, ընտանիքում, համայնքում միշտ ինչ որ հոգս ու ինչ որ խնդրեմ կարա լինի։ Եթե ասենք հիմա մարդը բարձրացնում է ճանապարհի հարց, մանկապարտեզի դպրոցի հարց, նշանակում է մյուս օրինակ այն հարցերը, որոնք որ բարձրացվում էին 4-5 տարի առաջ, արդեն ինքը համարվում է լուծած։ Նույնը տան մեջ է, օրինակ, եթե բոլորը առողջ են ու բոլորը կրթված են, օրինակ կենցաղային մի հատ ուրիշ հարց է ի հայտ գալիս, վերանորոգման հարց։ Տեսեք, ուրեմն դա աքսիոմ է։ Զարգացումը հետևյալն է։ Դու լուծում ես մի հարց, ստանում ես 3 հարց։ Լուծում ես 3 հարց, ստանում ես 9 հարց։ Լուծում ես 9 հարց, լուծում ես անգամ 3։ Դա զարգացումը։ Այսինքն Այո։ Եվ այս ընկալումը չկա տենց իրավիճակ, որ գա հարց չլինի լուծելու։ Ես էլի հատուկ չնայած այդ եթերը ոնց որ տենց լավ ձայնի խնդիր ունի, աշխարհում տենց երկիր չկա, որտեղ բոլոր հարցերը լուծված են։ Չկա տենց երկիր, որտեղ բոլոր հարցերը լուծված են, երկիրը չէ, եթե հետընթաց է առնվազն։ Պարոն վարչապետ, եթե մենք մեր պատկերացրած բոլոր հարցերը լուծենք, էլի լիքը նոր հարցեր են ի հայտ գալու, որ այսօր չենք էլ պատկերացնում, այո։ Եթե արտահայտողներ կան, մենք ձեզ համար չենք խոսում, մենք իմիջի հետևորդների համար ենք խոսում, որ հետևեք իմիջին, բաժանորդագրվեք։ Մարալիկում ենք կարծեմ, բնակիչներից արդեն ասում են, որ օրինակ իրենք շատ կցանկանան, որ իրենց համայնքում երիտասարդական կենտրոն լինի, այսինքն արդեն կուլտուրայի տներ, այսինքն արդեն խնդիրը դպրոց մանկապարտեզ ասֆալտի լեվելից Մեր նախընտրական ծրագրի մեջ այդ թեմային հատուկ անդրադարձում։ Ես էլ կարծեմ թիվ եք նույնիսկ գրել 30 կարծեմ 30 նորը բայց հիշենք որ մենք ունենք ընթացիկ բացված էլ կա ընթացիկ էլ կա եւ հետեւաբար մենք միջև տարվա վերջ պետքա 26-ը ունենանք եւ մեծ մասը արդեն բացված ունենք տարբեր համայնքներում Եթե չենք ընդհատելու, դու չեք դուրս գալու։ Չէ, դուրս գալուց հետո էլ չենք ընդհատելու, ինչ ենք։ Թափանցիկ ժողովրդական թափանցիկ ձևով սուրճ խմեք ժողովուրդ ջան։ Հերիքա այդ պատերի հետևում դավադրաբար սուրճ խմեք, թե խմեք, այ թող բոլորը տեսնեն, որ մեր կապուչինո։ Իրոք է, ճշտում։ Այս սրճարանում բազմա շաքարավազ չեն տալիս, մեղր են տալիս։ Ստիպված եմ ես, գուցե դա է ճիշտը։ Առաջին անգամ փորձում եմ մեղրով կապուչինո։ Հիմա կհասկանանք դա։ Ընդհանրապես ես ձեզ ասեմ, այդ միտումը տարածվում է շաքարի ամենաարագ աշխատած օրենքն է։ Մենք օրենք չենք ընդունել, որ սեղանի չդրվի աղ։ Չէ, շաքարավազը միտում կա, որ
հիմնականում պարոն Միրզոյան, աշխարհում այդ միտումը չեք նկատել, որ շաքարավազը այլ բաներով փոխարինելու միտում կա այնուամենայնիվ։ Այո, պարոն վարչապետ, բայց ես անկեղծ ասեմ իմ դիրքորոշները, հստակ հարցեր։ Իհարկե, եւ որևէ բան չափից անց արդեն դառնում է շատ վնասական եւ իմ փիլիսոփայությունն է, որ որոշ բաներ կյանքում հրաժարվել դա աղը, շաքարավազը։ Պարոն Միրզոյան, ձեզ ասեմ, կախված է տարբեր Դուք մենք խոսել ենք դրա մասին, դուք շատ լավ տեսք ունեք, ինչի կապակցությամբ ես մարդ կա, օրգանիզմ կա, որ ենթադրենք այնքան շաքար օգտագործի, ինչքան դուք եք օգտագործում, կարող է մի ամսվա մեջ 5 կիլո քաշը ավելանալ։ Այսինքն օրգանիզմի կրթություններ մեկին շաքարն է լավ, մեկը ընդհանրապես քաղցր որևէ բան չունի, որովհետև եկեք մենք չենք արձանագրում, Տիկին Ավանեսյանն ուր աստեղ չի, մենք չենք արձանագրում, բայց դա լուրջ է, որ մարդու առողջության մի շատ զգալի մասը կախված է իր սնվելու կուլտուրայից եւ այո ժամանակը կանոնավոր ժամը այդ ամեն ինչ կապ ունի եւ հիվանդությունները ավել քաշը որը բոլորը ունենք ինչի՞ դա է սա ինչը չէ որովհետեւ մարդը այս տարի է որ էս իրավիճակում ավել չէ այո որովհետև ֆիզիկապես այս անշարժությունը ընդամենը 150 տարվա պատմություն որովհետև ինդուստրիալ հաստոցի մտաշխատելի